Բարև ձեզ, փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ կփորձենք հասկանալ Հայաստանում տեղի ունեցող ներքաղաքական պրոցեսները, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Հայաստանի առաջին նախագահը անդրադարձավ այս պրոցեսներին, նշելով, որ Փաշինյանի փոխարեն ով էլ լինի, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ նույնիսկ Իշխան Սաղաթելյանը, միևնույնը հլու հնազանդ անելու է այն, ինչ Հայաստանի վզին փաթաթել։ Համաձայնեք։ Ես կարդացի առաջին նախագահի հայտարարությունը։ Կամ ստորագրելու է այն։ Ես այդ առումով համակարծիք եմ, այսինքն Հայաստանի ղեկավարությունը երակող ուրեմն համաձայնագրով ստանձած պատվորությունները եւ խաղաղության համաձայնագիր եւ դելիմիտացիա դեմարկացիայի մասին համաձայնագիրը ստորագրելու է։ Ուղղակի այստեղ խնդիրը գնում է, մենք ինչպես ենք դա ստորագրում եւ պետք է փորձարվի առավելագույնը նվազող ռուսներով դուրս գալ այս վիճակից եւ արժանապատիվ ձեւով հասնել խաղաղության, այլ ոչ թե այսպես գլխապատառ նետվել մուրալ խաղաղություն ադրբեջանցիներից, մի բան, որը ինձ համար անկեղծ ասած անընդունելի։ Բայց դուք համաձայն եք այն մտքի հետ, որ փաստորեն այսօր խնդիրը ոչ թե անձի մեջ է, ինչը պահանջում է ընդդիմությունը առանց Նիկոլ Հայաստան, այլ ստեղծված իրավիճակի համակարգի, այս երկրի գործոն կամ գործիք լինելու։ Այդ առումով համաձայն եմ, այսինքն մի բան է, որ Հայաստանը պետք է ստորագրի այդ համաձայնագիրը, բայց նորից եմ ասում, պետք է լինի ոչ թե գործիք, այլ գործոն եւ իր պահանջներով կամ իր պայմաններով կամ այսպես ավելի արժանապատիվ կեցվածքով եւ ավելի կոշտ դիրքորոշումով էլի ստորագրի ցույց տալու համար, որ մենք էլ ենք դա զիջում համարում, այսինքն Ադրբեջանին, եւ թողելը այսպես ուրախ լինեմ, որ այսպես ենք մենք ավարտում եւ դեռևս ռևանշի մասին ոչինչ չենք խոսում։ Սա մի տարբերակ է, բայց այդպես ասել, այո, պետք է ստորագրենք ու սկսել ամեն օր գով քանել, որ ինչքան լավն են, բա դուք չգիտեք այդ ադրբեջանցիները, բա այսպես գլխապատառ նետվել են, մեկն էլ նայում եմ պատգամավորից, ասում է, բա Դաշտային Ղարաբաղի բնակչություն ես, բա հակամարտությունից 500 000 այ կորցրեց իր բնակահետ եկավ, բան այդ, այսինքն այդ բանի ջարդերը, բան, հա, դա շարժումն էր սխալ։ Ես կարծում եմ սրան առաջինը պետք է պատասխանի առաջին նախագահի գրասենյակը, ինչ որ ոն պատասխանել, հա։ Այո։ Որովհետև սա քարան հետվում արդեն առաջին ցանդաբանություններին չի մեկնաբանում։ Դաշտը, բայց այն մտնոլորտը, որ կա այսօր ինչ-որ վերնախավի որոշ անդամների մոտ, այսպես Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինել եւ այսպես գլխապատառ նետվել ադրբեջանցիների գիրկը, սա ես անընդունել եմ։ Պարոն Բալասանյան, տեսեք, Տեր Պետրոսյանը որպես ստեղծված իրավիճակից երկ առաջարկում է մեկ սեղանի շուրջ նստել Փաշինյանին, Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Սա ելք է։ Ցանկացած միջոց, որ ոչ թե ձեզ, այլ սա ռետորական հարց է, օրինակ հասկանալի է։ Հա, չէ, ուզում եմ դիմել պարոն նախագահին, հարցնելու, պարոն Տեր Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանը այլևս ազգակործան պատուհանջ չէ։ Իմ անձնական կարծիքով ցանկացած միջոց, որ կարող է նպաստել Հայաստանում ներքաղաքական իրավիճակի կայունացմանը եւ երկրի մեջ կուղղելուն, ես համարում եմ ընդունելի։ Հիմա առաջին նախագահան դա որպես տարբերակ ներից մեկն է առաջարկել, անձնական իմ կարծիքով ես մի քիչ դժվար եմ պատկերացնում այդ հանդիպումը, բայց առաջին նախագահ լինելով ավելի փորձված քաղաքական գործիչ, միգուցե գիտի այդ հանդիպումը կազմակերպելու միջոցը եւ իր այսպես հեղինակությամբ միգուցե կարողանա հավաքել բոլորի միջավայրն, հա, այսօրվա վարչապետին, հիմա ասում է առաջարկում է այդ վարչապետին այդ նստել, ինչ զրուցել։ Դա ճիշտ է։ Ուրեմն հասկանամ, ինքը սխալվել է, թե դա երևի ճիշտ կլինի ուղղել առաջին նախագահի գրասենյակ այդ հարցը, որովհետեւ նման այսպես բարդ հարցեր մի քանի հնարավոր պատասխաններով ես անկեղծ ասած չէի ցանկանա անդրադառնալ։ Անդրադառնում է նաև ընդդիմության այս ակցիաներին իշխանության թևը, իշխանությունը ԿՊ-ն ձեռը առնում, ասում է, որ 6000 հոգի մարդ այնտեղ ֆրֆռում, բանդիտական խմբեր են որոշ նաև գործում։ Սուքյասյանն ասում է, որ հրաժարական չպետք է տա, այնտեղ հանրային պահանջ չկա, ինչ ստից բաներ են։ Իսկ Փաշինյանը ընդհանրապես հիշեց Օթելոյին, ասելով, որ ամեն սև բան չէ, որ Օթելոյ է դղաս, Վահրամ Փափազյանը, Ֆրունզիկ Մկրտչյանը։ Այսինքն հետաքրքիր թատերական մետաֆորաներ են, պարոն Բալասանյան։ Ես
Ես հետևում եմ, ամենան դեպս ինչքան հնարավոր է հետևում եմ ներքաղաքական դաշտում տեղի ունեցող իրադարձություններին, անկեղծ ասած ինձ համար անընդունելի է այն պահվածքը, որ այսօր դրսևորվում է ընդդիմության այս բողոքի գործողությունների նկատմամբ. Որտեվ հանրային պահանջի մաթեմատիկական հաշվարկը կամ բանաձևային ձևակերպումը կարծում որևիցե տեղ գրված չէ, եւ եթե 10 Հայաստանի Հանրապետության քաղաքացի դուրս գա փողոց և ինչ որ պահանջ ներկայացնի ընդհուպ միջև վարչապետի հրաժարական, ես կարծում եմ, ա, այդ մարդկանց պահանջը պետք է հարգել, լսել, հասկանալ քննիրի որն է, և բ, բոլոր այդ բողոքավորները, ցուցարարները մեր քաղաքացիներն են, Հայաստանի Հանրապետության վարչապետներն են, ինչպես ժամանակին այսպեսի կարծիք էր շրջանառում, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետ, եւ ես կարծում եմ, որ այդ ցուցարարների ձայնը պետք է լսելի լինի, եւ իմ կարծիքով ավելի ճիշտ կլիներ, որպեսզի падգամավորները օգտագործային այդ խորհրդանական հարթակը իրենց կոլեգաների հետ անմիջական զրույց ունենալու համար, որպեսզի հասկանային, թե ըստ էության ցուցարարների պահանջը ինչի շուրջ է եւ ինչ խորքային հարցեր կան, որոնք այսօր հուզում են բնակչությանը, դա կլինի 5000, 6000 թե 60000, դա ըստ էության որովից հետ կապ չունի։ Այսինքն մարդիկ դուրս են եկել փողոց, պահանջը ներկայացնում, ասում են, որ Արցախը չի լինելու, օրինակ, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք կարող ենք հստակ երաշխիքներ ստանալ, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Կա այսօր մի մարդ, որ կարող է հստակ տա այդ երաշխիքը։ Ես որ նայում եմ, որ տարբեր այսպես իշխանական ներկայացուցիչներ տարբեր բաներ են ասում։ Մեկը Ադրբեջանին ասում է, դու մի հատ մեզ ասա, որ տարածքներն ես դու քոնը համարում, որ մենք տենանք այդ կարանք տանք թե չէ։ Այն մեկը ասում է, հա, այն մեկը ասում է, բանը, դենդե մարդ չկա 5-6000, այն մյուսն ասում է, հանային պահանջ չկա, եղբայր, քաղաքական սա process է, եթե մարդիկ դուրս են եկել փողոց, լավորից չեն դուրս եկել փողոց, մենք լսեք այդ մարդկանց։ Եթե 44 օրը պատերազմի մասնակից շատ ներողություն էլի, այն վրա շատ է ազդել, այդ հաշմանդամ տղաները երկու ոտքը կորցրած անվասայլակով դուրս եկել փողոց է փակում, դա նրանից չի, որ իրան ուղղորդելն որ ինքը գնա փողոց փակի, ուրեմն այդ մարդը ինչ որ պահանջ ունի, մենք կարելի է լսել այդ մարդուն, մենք կարելի է հասկանալ այդ մարդը ինչ է ուզում։ Որտեղ ուրիշ ծնողների գերիների հարազատները այսօր միացել են ցուցարարներին, ինչ դա էլ հանրային պահանջ չի, մենք հասկացանք այդ մարդիկ ինչ են ուզում։ Ես երբեք ոչ եղել եմ ոչ իշխանության կողմնակից, ոչ ընդդիմության կողմնակից, ես փորձել եմ միշտ լինել օբյեկտիվ, փորձել եմ փորձագիտական մակարդակով հասկանալ Հայաստանի ընդդարձու քաղաքական իրադարձությունների բուն նպատակը եւ ինչքան հեռու են դրանք գնում։ Բայց այսօր ես չեմ հասկանում իշխանության որոշ ներկայացուցիչների այդ նման ալուրջ վերաբերմունքը հասարակության նկատմամբ։ Ալուրջ մեղմեք ասում, ցինիզմ։ Դա հակակրանք է ստեղծում եւ դրանով իրենք իրենց քաղաքական թիմի վարկանիչը չեն բարձրացնում։ Օրինակ ծափ էին տալիս։ Ոնդ դուք հասկացաք ինչին էին ծափ տալիս։ Ես ճիշտ ասած չեմ նայել, դա երիների թվի, որը չգիտենք, զոհերի թվի, որը չգիտենք, կորցրած տարածքների ինչին էին ծափ տալիս։ Ու Փաշինյանն ասում է, կեցե ժողովրդավարական Հայաստանը։ Ես ճիշտ ասած որ մի 10 շարքով ցեպի տա արած ոստիկանությունը, այսինքն ի՞նչն է կեցեն։ Չգիտեմ, բայց ես մի բան լավ չեմ հասկանում, ինչ բաց դու փորձագետ։ Ես մի բան հասկացա, ես մի բան ականատես եղա, որը երբեք չեմ տեսել Հայաստանի նորագույն պատմության մեջ, երկրի ղեկավարը երբեք ազգային ժողովում իր տեղից մինչև ամբյոն թիկնազորով չի եկել։ Դա առաջին անգամ ես տեսա ազգային ժողովում։ Հիմա եթե ազգային, եթե նախագահ գալիս է, վարչապետը գալիս է, ով պետք է վնասի։ Անդիմությունից մի քանի օքի կային, որոնք արդեն դուրս էին գալիս այնտեղ, ով էր Արմեն Ռուստամյաններ այնտեղ, Գեգամանը, հա, մի քանի հոգի էին, այդպես շատ չէին։ Կարո՞ւմ արդարանեկան աննախադեպ անվտանգային միջոցառում, ով է ուզում, չնայած մի քաղաքական պատգամավոր անձամբ ինձ ասի եթերով, որ մի 100 հոգի վախտում է, որ սպանեն վարչապետին։ Դե դրա համար ազգային անվտանգության ծառայություն, եթե այդ պատգամավորը ունի հստակ ինֆորմացիա, նա պետք է պարտավոր է ուղղակի օրենքին համապատասխան հանցագործության մասին հաղորդում ներկայացնել ազգային անվտանգության ծառայություն, թե նրանք զբաղվեն։ Բայց այսպես գուշակություններ անել, այդ ցուցարարներին բոլորին համարել այսպես ահաբեկիչ պոտենցիալ, կամ եթե դուրս են եկի, ուրեմն ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության ներսում ստեղծված ներքաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը սեղանի շուրջ բանակցություններն են։ Այդտեղ առաջին նախագահի հետ ես համաձայն եմ,
քանի հոգով կլինեն, միայն ղեկավարները կլինեն, հասարակության մեջ ազդեցություն ունեցող մարդիկ կլինեն, մտավորականներ կլինեն, դա այլ հարց է, բայց այս ուրեմն արունահեղություններ, բախումներ, քաղաքացիական պատերազմ թույլ չտալու միակ տարբերակը ներքաղաքական երկխոսություն է։ Ախ, չեն ասում պարզ, մարդը իրենց պատգամավորներից մեկը հարց տվեց Փաշինյանին, ասում է, պահանջում են քո հրաժարականը։ Հելել են, ամեն օր էլ ավելանում են այդ մարդիկ, քայլել են անում, բաներ են անում և այլ, ինչ պատասխան ես Փաշինյանին, դուք հասկացաք, ես դրա համար հատուկ հիշեցի Օթելլոյին, այդ թատերական, այդ ինչ էր դրանով ուզում ասվեր, օրինակ, այդ մտքի գոհարը ինձ կվերծանեք, պարոն Բալասանյան, թե չէ։ Մենք հասկանանք, այդ մարդը կողմ է, որ ինքը հրաժարական տա, այդ մարդը դեմ է, ես անկեղծ ասած, իր պատասխանից հասկացա մի բան, որ ինքը չի տեսնում, թե ինքը ինչի համար դի հրաժարական տա։ Ես դա ամեն կերպ կարելի է մեկնաբանել, բայց ինքը համենայն դեպս իր պատասխանից այդպես, որ ամեն սև բան Օթելլո չէ, այսինքն այնպես չի, որ եթե պահանջում եք, ես միանգամից պիտի հրաժարական տամ։ Ես դեռ գտնում եմ, որ ինքներ ասում, որ երթը ժողովուրդը, դե գիտեք 18 թվականից հետո շատ բան է փոխվել, շատ ջրեր են հոսել 18 թվականից հետո։ Եվ հիմա մարդը, ասենք ինչ պատի, պիտի գնային ջարդային արժեի դարպասները, պիտի բախում լինի, պիտի մարդ զոհվի, ինչ պիտի լինի, որ ասեն հանրային պահանջ կա։ Ես իմ խոսքի սկզում ասեցի, հանրային պահանջի մաթեմատիկական ձևակերպման բանաձև չկա, այդպեսի ինչա նշանակում հանրային պահանջ, 10 հոգին էլ է հանրության պահանջ, 100-ն էլ, 100,000-ն էլ, դա մի հարց է։ Հիմա իշխանությունը և ընդդիմությունը ինչքան հեռու կգնան այս ներքաղաքական այսպես բարդ իրավիճակում, ես չեմ կարող ասել, բայց մի բան ես կարող եմ նշել, որ անթույլատրելի եմ համարում եւ իշխանության եւ ընդդիմության կողմից բանը հասցնել քաղաքացիական բախման, որովհետեւ սա այն հետքայլն է, այն այսպես նշակետն է, որից հետքայլ այլևս հնարավոր չի լինելու անել եւ այլևս հաշտության մասին, ներ այսպես հասարակական կոմպրոմիսի մասին խոսալը, հենց եղավ Բախում, աստված մի արած, թե թափվեց արուն, դա բերելու է անկանխատեսել հետևանքների, որի պատասխանատուն լինելու է այն քաղաքական ուժը, որը այսօր իշխանություն է, որովհետև իշխանություն լինելը դա միայն վայելք չի, պարգևավճար չի, չգիտեմ, այս չի, այն չի, մեքենաներ չի եւ այլն, տեխնազոր չի, իշխանություն լինելը պատասխանատվություն է բոլորի համար։ Բայց գնում ենք դեպի արյուն թափելուն, կարծես թե աստված մի արած է, այո, աստված մի արած է, ես ամենայն դեպս կարծում եմ, որ երկու կողմերն էլ կունենան խոհեմություն, վերջնական տարբերակով հարցը այսպես խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Հնչում են ելույթներ ընդդիմությունից, որ իշխանությունը խուճապի մեջ է, Փաշինյանը վախեցած է, Մամեջանյան ընդհանրապես Նիկոլ ասես, որ Նիկոլ չկա, բան ես հասկանում, բայց այս երկրի վարչապետը համարում եք այդպես, որ դա տեխնոլոգիա է, տեխնոլոգիա, այսինքն երկու կողմն էլ իրար սևացնելու քաղաքականություն են տանում, այնտեղ ասում են 50,000 չի 500 մարդ հավաքվել, իսկ դիտերի տորիկան թողնենք մեկում, իրականում ի՞նչ է կատարվում ձեր կարծիքով, այդ ձեր իրականում ես համաձայն չեմ, որ իշխանություն չկա, չէ, խուճապի մեջ է, թե ոչ, պետք կառավարման, դա կարող են ասել մարդիկ, ովքեր կառավարման համակարգի հետ կապ ունեն կամ ներսում աշխատում են։ Ես վաղուց կառավարման համակարգում, պետական կառավարման համակարգում չկամ, ես մեր կրթական համակարգում կարող եմ ասել, ես այդպես խուճապ կրթական համակարգում, բուհական համակարգում համենայն դեպս տենց չեմ զգացել խուճապային ինչ-որ դրամադրություններ։ Որքան կարող է, պարոն Բալասանյան, ասեմ, ինչ շարունակվել, մտավախություն չունեք, որ օրինակ կարող է շարժումը մարել։ Շարժումը երկու տարբեր, երեք տարբերակ ունի իմ կարծիքով, առաջին գնալ մինչև վերջ, այսպես շատ կտրուկ միջոցներով, ծայրահեղ միջոցներով, վրացական ու ուկրաինական սցենարban կրկնելով վերցնել իշխանություն, դա սցենար համար 1, սցենար համար 2, գալ իշխանության այդ որոշակի պայմանավորվածության համաձայնության, ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու, ճգնաժամը հաղթահարելու եւ նոր ընտրություններ անցկացնելու, եւ ճանապարհ համար 3, եթե այդ երկու ճանապարհը տեսնում են, որ չի ստացվում, շարժում ինքնաբերաբար պետք է գնա մարման։ Բայց հա նմուծունից ասցին, որ Նիկո Փաշինյանի հետ ոչ մի ընտրության չեն գնալու, մեկ եւ երկրորդը պետք է գնաս, եղբայր, վերջ։ Դե հիմա եթե ասում են պիտի գնաս, այս մի կողմը ասում է չեմ գնալու, հիմա այդ տարբերության, այդ բանը ասում է չեմ գնալու, Խաչատուր Սուքիասյանն ասում է, ԿՊ-ի падգամորդներն ասում են, դե ես որ ասում եմ չեմ գնալու, Փաշինյանը չի ասում, դե ես որ ասում եմ չեմ գնալու, դա ի նկատի ունի համակարգը,
անձնապես կարող է անակնկալանի Փաշինյանը, մի օր տեսնենք, որ ինչ որ մեկը ճիշտ էր, նա սխալվեց։ Ես վարչապետին այդքան այսպես մոտիկից չեմ ճանաչում, որ իր սիմանից հռետորաբանությունից կամ ժեստիկուլյացիայից փորձեմ հասկանամ, ինքը ինչ կարող է անի։ Ամեն ինչը քաղաքականության մեջ ամեն ինչ էլ հնարավոր։ Բացառում եք այս տարբերակը։ Չեմ բացառում։ Ավելանա ժողովրդը արդեն, չգիտեմ, ալբանդյան։ Ոչինչ բացառել Հայաստանի, հատկապես Հայաստանի նման երկրների ներքաղաքական պայքարում եւ ներքաղաքական այս իրադարձություններում ոչինչ բացառել հնարավոր չէ։ Փաշինյանին ձեռնտու է այս պահին հեռանալ իշխանությունից, որովհետև աշխարհաքաղաքական պրոցեսներ։ Գիտեք, իմ կարծիքով Փաշինյանի հեռանալը հեռանալու մի 40% կամ 30% դա իրենից կախված չէ, այսինքն աշխարհաքաղաքական կենտրոնների նաև որոշման արդյունք սա պետք է լինի, եւ ստեղ արդեն խնդիր է լինելու, որ աշխարհաքաղաքական կենտրոնը տարածաշրջանում հաստատեց իր հեգեմոնիան, նա էլ ըստ էության որոշելու է ոչ միայն Հայաստանի, այլև մյուս հարավային Կովկասի մյուս պետությունների ղեկավարների հետագա պաշտոնավորման նպատակահարմարությունը։ Իսկ միթե այդտեղ երկու տարբերակ կա։ Ես համենայն դեպս այս պայդրությամբ երկրորդ տարբերակը քիչ հավանական եմ համարում, բայց ամեն դեպքում ասում եմ, դա Փաշինյանի հեռանալու կամ չհեռանալու որոշման վրա կարող է ազդել 30-40% չափով, 50-60% դա պետք է լինի իր անձնական որոշումը, հեռանալ կամ չհեռանալ այս պահին կամ մի քիչ հետո։ Համալսեն, եթե տոկոսներով 30-40% Փաշինյանից չկախված իր առաջումը, ընդդիմությունն ի՞նչ է ուզում այդ խեղճ Փաշինյանից։ Իրանք էլ են, չէ՞, մի քիչ քաղաքականությունից հասկանում, այսինքն իմ կարծիքով այստեղ հիմնականում ընդդիմությանը մտահոգող հարցերի պատասխանն է ուզում։ Կոպիտ ասենք, քիչ կներեք, էլի, կթողնեն, կգնա, չեն թողնի, չի գնա, այսինքն ի՞նչ եք ուզում Փաշինյանից։ Ես կարծում եմ, իրենք ավելի շատ էս… Կա էս հարցը, թե չկա։ Տեսեք, այս պայքարին, եթե ես կողքից նայում ես, ավելի մասնագիտական ու վերլուծական բանով փորձում ես մոտենալ, իմ մոտ այն տպավորությունը, որ ստեղ առաջին պլան ոչ թե մղվում է գնալ կամ չգնալու բանը հարցը, այլ առաջին պլան մղվում է երաշխիքներ ստանալու իրենց հետաքրքրող ուզող հարցերի վերաբերյալ։ Անվտանգային, Արցախ, սահմանային եւ այլն եւ այլն։ Սա է ավելի շատ իմ կարծիքով անհանգստացնում այս պայն ընդդիմությանը, որին որ իշխանությունը այսպես կոնկրետ որևիցե հարցի չի պատասխանում, եւ այս անորոշությունը ծնում է բողոքի արդյունքներ արմատացում։ Թե ինչ հարց այդ հարցերը որոնք են։ Անձնական անվտանգային երաշխիք։ Անձնականը ես կարծում եմ անգամ անձնական այս պայն դերևս չել քննարկում, հա։ Սահմանային անվտանգություն։ Սահմանային անվտանգություն Արցախի, որտեղ տեսեք, այս շարժումը սկսվեց այն ժամանակ, երբ որ վարչապետը ազգային ժողովում խոսեց նշաձողի իջեցման մասին։ Հիմա հստակ պետք է երևի, թե ընդդիմությունը իր պահանջները ավելի հստակ ձևակերպի եւ հստակ դնի կետերով։ Այսինքն կետ համար, չգիտեմ, 2 նշաձողի իջեցման հետ կապված, դուք որ ասել եք նշաձողը պիտի իջնի, դա նշանակում է արդյոք, որ դուք համաձայն եք եւս Ալիևի հետ, որ Ադրբեջանի կազմում պիտի լինի Արցախը։ Որովհետեւ եթե դուք նշաձողի իջեցման մասին, այսինքն դա ինչա, կարգավիճակի իջեցում, ինքնորոշման բանից դուք իջեցնում եք արդեն լայն ինքնավտոնոմիայի ինչ որ նման, ինչ որ մի հատ պետականակետ միավոր, ոչ թե պետություն, Ադրբեջանի կազմում։ Մի բան, որը որ ըստ էության ոչ Հայաստանի քաղաքացիները, ոչ Արցախի մնակող մեր հայրենակիցները չեն կարող ընդունելի համարել։ Որովհետև կա սահմանադրությամբ ընդունված հստակ սահմաններ, կա անկախության հռչակագիրը, վերջի վերջո կա 88 թվականի որոշում դուրս գալ Ադրբեջանի խորհրդային հանրապետության կազմից, մտնել Հայաստանի խորհրդային հանրապետության կազմ։ Հիմա այս հարցերի պատասխանները ես կարծում եմ ավելի այսպես կոնկրետ պետք է փաթեթավորվի եւ ներկայացվի հասարակիրոջը։ Եվ եթե այս հարցերի պատասխանները հստակ տրվի, ես կարծում եմ, սա մի միջոց կարող է լինել այսպես իրավիճակի որոշակի հանգուցալուծման համար։ Հիմա ով է ժամանակ ձգում։ Կարծես թե երկու կողմն էլ չեն գնում կտրուկ գործողությունների։ Գնում են Բերման ենթարկում, բաց են թողնում, երկում են, առավոտ քայլում են, երեկոյան քայլում են։ Չոր սպասողական վիճակ է, ով ինչի է սպասում։ Եթե մենք սա վերցնենք, Փաշինյանն այս ժամանակ ձգում, թե ընդդիմությանն ընդդիմությունը արտաքին ազդակ, ինչ որ ազդակների սպասում։ Ես արտաքին ազդակների հետ կապված չեմ կարող ասել, որտեղ ինֆորմացիա չեմ տիրապետում, բայց եթե մենք վերցնենք Իսրայելի օրինակ եւ մտածենք, որ իշխանությունը ընդդիմության հետ միգուցե խաղարկում է իսրայելական սցենարը, այսինքն երբ որ Իսրայել Պաղեստին
կամ արաբական երկրների հետ հարաբերությունները կամ բանակցությունները մոտենում էին մի փուլի, որտեղ արդեն Իսրայելը պետք է տարածքներ վերադարձներ, Իսրայելում սկսվում էր ներքաղաքական ճգնաժամ, այսինքն փողոցային պայքար, ընդդիմությունը դուրս էր գալիս փողոց եւ այլն, եւ նոր կառավարությունը կամ գործող կառավարությունը ասում էր՝ մի հատ հասկանանք, տեսնենք ինչ է կատարվելու, մի հատ տեսնենք այս վիճակը ոնց է, նոր հետո կանդրադառնանք այդ ճամանային հարցերը, թե ես պայն դրա ժամանակը չէ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ այս ինչ որ տեղի ունենում, սա տեղի ունենա նաև իշահ այդ ժամանակի ձգձգման, որպեսզի վերջնական որոշում կայացնող աշխարհակաղակական կենտրոնները հենց ասեն, որ արդեն ժամանակն է, կամ կենտրոններից մեկը, որովհետև այնպիսի ինչ-որ տպավորություն է, որ արդեն աշխարհակաղակական կենտրոնների մեջ է մրցակցություն սկսել արագացնելու հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Մի կողմին դա ձեռնտու չէ, մյուս կողմին ձեռնտու է, որովհետև այն մյուս կողմը, որը անմիջական մասնակիցը չէ ԵՌԱԿՕՄ համաձայնագրի, դրանով փաստի առաջ է կանգնեցնելու այն աշխարհակաղակական կենտրոնին, ում այսպես անմիջական մասնակցությամբ է ստորագրվել նոյեմբերի 9-ի արձանագրությունը։ Այսինքն ԱՄՆ-ն շտապացնում է ԱՄՆ-ն, ու ԱՄՆ-ը չասեմ, արևմտյան եւ այսպես արևմուտք Ռուսաստան այս հակասությունները մենք նաեւ տեսնում ենք այստեղ, որտեղ այսօր արդեն ես առավոտյան BBC, ուրեմն BBC նյութը արդեն կար, որը որ անդրադառնում էր այս փողոցային պայքարին եւ այսպես բան, որ Հայաստանում անհանազանդությունների այսպես բան է սկսվել, փողոցային պայքար է սկսվել եւ այլն, սա կարծում եմ այսպես մեսիջի նման ինչ որ բան մենք կարող ենք գնահատել ուղված իշխանությանը, որ արևմուտքը այսօր BBC-ով է այդ մասին բարձրաձայնում, չկա երաշխիք, որ երկու օր հետո օրինակ հայտնվեն էլի Transparency International-ը կամ մյուս այսպես իրավապաշտպան կազմակերպությունները, սկսեն խոսալ ցուցարարների նկատմամբ ոչ իրավաչափ ուժ կիրառելու մասին, սկսեն խոսալ մարդու իրավունքների խախտման մասին, միգուցե նաև մենք տեսնենք ցուցարարների թվի ավելացում իհաշիվ տարբեր այսպես իրենց ճշտողության տակ սկսվի ճնշման ավելացում։ Եվ այս պարագայում ժամանակի ձգումը, ես կարծում եմ, եթե ճիշտ ենք հասկանում մեսիջները, եւ նաեւ Պեսկովի երկու օր առաջ արած հայտարարությունը, որ կոչ արեց Հայաստանում հանդարտության եւ նաեւ հիշեցրեց, որ նոյեմբերի 9-ով արձանագրություններով ստանդարտ պարտավորությունները եւ այդ պայմանագրի ստորագրումը պետք է լինի, սա նաև երկու կողմին էր հիշեցում, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ հաշվի առնելով նաև Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Զախարովայի պարբերաբար ուրեմն արվող հայտարարությունները, որ պետք չէ շտապել եւ խաղաղության համաձայնագրի ստորագրում իր հունով է գնում, ստեղ չմոռանանք Ալիևի մի քանի օր առաջ արած այսպես հայտարարությունը, որ գիտեք 18-20 թվականի քարտեզներն էլ կարող են օգտագործվել տարբերակ այն դեպքում, որ Ռուսաստանի նախագահան պարզ ասեց, որ ստորագրվել այդ բանը քարտեզով, սահմանը որոշվել է այն քարտեզով, որ այսօր գտնվում է Ռուսաստանի գլխավոր շտաբը։ Այսինքն այս ամեն ինչ, եթե մենք գումարում հանրագումարներ ենք վերում, ստեղ աշխարհակաղակական կենտրոնների բախում է գնում, թե ով ինչ արագությամբ կստիպի ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը, որպեսզի ա ցույց տա, որ իր միջոցով ստորագրվեց պայմանագիրը, ինձ չէ՞ հետաքրքրում հետո ոնց է ինչ անելու։ Ուկրաինայի օրինակը մեզ համար շատ պարզ, իրենց հետաքրքիր չի, իրենց պետք է այդ պահին իրենք նկարվեն, նկարվում, այ տեսեք մեր ոնց որ մեր գերիներին էին բերում, մեր գերիների ֆոնին նկարվում, հա մենք հարցը լուծեցինք, մնացածն արդեն գնացեք դուք ձեզ որոշեք, եւ աշխարհակաղակական մյուս կենտրոնին դիցուք Ռուսաստանին փաստի առաջ կանգնեցնելու համար։ Սա շատ վտանգավոր խաղ է, որ ես կարծում եմ մեր պատասխանատուները չպետք է մտնեն սրա մեջ, եւ մի բան պետք է հիշեն, որ հայրենիքը ամեն ինչից վեր է եւ հայրենիքի սահմանները սրբազան են։ Շնորհակալություն հարցազրույցի հետաքրքիր վերլուծության համար։ Միջազգային ակադեմիկ Գրիգոր Բաղասանյանն էր Post Info-ի տաղավարում, շնորհակալ ենք ուշադրության համար։